Արթուր Վանեցյան, վերլուծելով Հայաստանում եւ Արցախում ստեղծված իրավիճակը, եթե իրատեսորեն վերլուծեք, ապա ինչը եւ ով կարող է Նիկոլ Փաշինյանին ստիպել հրաժարական տալու, եւ պարոն Վանեցյան, կհաջողվի արդյոք թույլ տալ Նիկոլ Փաշինյանին Ադրբեջանի հետ կնքել խաղաղության պայմանագիրը այն պայմաններով, որը առաջարկում է Ադրբեջանը? Ով կստիպի կամ ինչը կստիպի, կստիպեք դուք, ես, յուրաքանչյուր այստեղ կանգնած մարդ, այն մարդ, ով մտածում է, որ պետք է ապրի ազատ, անկախ երկրում և պատրաստ է դրա համար պայքարել, այդ մարդն էլ կստիպի, ուրիշ ոչ մեկ չի կարող ստիպել, ոչ մեկ. Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հայը կարող է միայն իր գործողությամբ ստիպել այս իշխանություններին հեռանալ, ուրիշ ոչ մեկ չի կարող, ու Աստված չանի, որ որևէ արտաքին ուժ կարողանա ստիպի, ինչքան էլ չսիրենք այս իշխանություններին, որևէ արտաքին ուժ կարողանա ստիպի, որպեսզի այս իշխանությունները գնան. Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հայ մարդը միայն կարող է ստիպել այս իշխանություններին գնալ. Եվ մեկնարկը տրված է, մեկնարկը տրված է, և յուրաքանչյուրը գալով այս հրապարակ, վաղը մյուս օրը գնալով Վանաձորի, Գյումրու, Ապարանի, Աշտարակի հրապարակներ, այդ մարդն է ստիպելու, որ այս իշխանությունները գնան, վերջապես հեռանան և թողեն մեր երկիրը զարգանա։ Խաղաղության պայմանագիրը, տեսեք, ես նոր ասեցի, այս իշխանությունները այսպես կոչված խաղաղություն պայմանագիր քարոզելով իրականում մեզ դրդում են դեպի պատերազմի։ Միանշանակ մենք խաղաղության կողմ ենք, խաղաղություն պետք է լինի, բայց խաղաղություն չպետք է լինի այն հանրահայտ Ադրբեջանի կողմից ներկայացված 5 սկզբունքների շուրջ, չի կարող դրա շուրջ բանակցություններ անգամ լինել։ Ինչի մասին են այդ 5 սկզբունքները? Արցախը ամբողջությամբ հանձնելու, հրաժարվելու ամեն ինչից, Հայաստանի Հանրապետության տարածքում ըստ իշխանական թևի ադրբեջանական անկլավների, որը պետքա վերադարձնեն, ու Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումով, չի կարող նման խաղաղության պայմանագիր ստորագրվել։ Այդ խաղաղության պայմանագիրը, այո, պետք է լինի, բայց պետք է լինի ոչ այն պայմաններով, որը այսօր առաջադրված է, և այդ հնարավորությունը կա, և ես համոզված եմ, որ նորմալ իշխանություններ ձևավորվելուց հետո հնարավոր է այդ բոլոր հարցերը դիվանագիտական ճանապարհով լուծել։ Ամեկ պլյուս, Հայկ Մագոյան։ Պարոն Վանեցյան, արտախորհրդանական ուժերից ձեր պայքարին արդյոք միացել են, և եթե հնարավոր է, աննել հրապարակը։ Գիտեք, այս պայքարը վեր կուսակցական է, ես չեմ եկել, դուք տեսնում եք, ստեղ որևէ կուսակցության դրոշ չկա, բայց երեկվանից ստեղ են եղել արտախորհրդանական ուժերից Ռաֆի Օվանիսյանն է եղել, Արամ Սարգսյանն է եղել, Տիգրան Արձականյանն է եղել, չեմ ուզում ինչ-որ մեկին, եթե մոռացել եմ, ներողություն եմ խնդրում, շատ-շատ մարդիկ են եղել, բայց նորից եմ կրկնում, սա վեր կուսակցական պայքար է, սա պայքար չէ կուսակցական դրոշների ներքո, սա պայքար է, սա շարժում է, որը սկսել է հայ մարդը, հայ քաղաքացին, և այդ շարժումը հենց դրանով էլ հաջողելու է։